Կաննակարգը ենթակա չէր ազգային ժողովի կողմից վավերացման, հետևաբար չէր կարող դառնալ սահմանադրական դատարանի քննության առարկա։ Դատավոր Հրայր Թովմասյանն է իր հատուկ կարծիքը հայտնել։ Թովմասյանը համարում է, որ մի շարք էական խախտումներ կան, որոնք կարող են նաև հետագայում խաթարել սահմանադրական կարգը։ Սահմանադրական դատարանն ակնհայտորեն շրջանցել է սահմանադրության տեսանկյունից հիմնարար նշանակություն ունեցող բովանդակային հարցերը։ Ինքնասահմանափակման հակասահմանադրական և կամայական հնարքի միջոցով սահմանափակելով սոսկ սահմանադրության նախաբանի, առավելապես Հայաստանի անկախության մասին հռչակագրի տեսանկյունից կանոնակարգում ամրագրված պարտավորությունների գնահատմամբ անտեսելով սահմանադրության մի շարք առանցքային նորմատիվ պատվիրաններ։ Կանոնակարգը Հայաստանի Հանրապետության տարածքի փոփոխության դեպքում ըստ դատավորի որևէ կերպ չի կարգավորում, թե ինչպես պետք է սահմանվեն քաղաքացիության և սեփականության քաղաքացիների հիմնարար իրավունքների պաշտպանության հարցերը։ Թովմասյանը համարում է նաև, թե դատարանը ոչ միայն իմաստազրկել է հռչակագրի իրավական և պատմական նշանակությունը, այլ այն վերածել է սոսկ խորհրդանշական փաստաթղթի։ ՍԴ որոշման սոսկ մեկ նախադասություն է մեջ բերում՝ հռչակագրի այն դրույթները, որոնք չեն արտացոլվել սահմանադրության մեջ, որևէ իրավական նշանակություն չունեն։ ՍԴ այս որոշման մասին համընկնող հատուկ կարծիք են հայտնել նաև դատավորները Վահե Գրիգորյանն ու Դավիթ Խաչատուրյանը։ Նրանք էլ 18 էջանոց փաստաթղթում համատեղ պնդում են, թե մայր օրենքը օրենսդիրը չի ընդունել։ Սահմանադրությունը չի ընդունվել ոչ սահմանադրական հանձնաժողովի, ոչ էլ Գերագույն խորհրդի կողմից։ Այս մարմիններում քաղաքական գործընթացների միջոցով սահմանադրության նախագծի տեքստի տեխնիկական աշխատանքի հետևում թաքնված հակադիր դիրքորոշումների հաշտեցման քաղաքական լուծումները չեն կարող սահմանադրական դատարանի որևէ դատավորի համար ուղղորդիչ լինել։ Հիմա օրենսդրի ղեկավարը պնդում համոզում է, թե հռչակագիրը սիմվոլ է և որևէ մեկը որևէ բան չի չեղարկում։ Հրայր Թովմասյանն էլ 19 էջանոց իր կարծիքով պնդում է, սահմանադրական դատարանի որևէ կազմ, որևէ ժամանակահատվածում իրավասու չէ խժռել Հայաստանի անկախության մասին հռչակագիրը, դատավորը գրում է առանձնացող մուգ տառերով։ Տիգրան Ուղղինյան, ժամը լրատվական։